Ադրբեջանի կողմից Արցախը Հայաստանին կապող միակ միջանցքի արգելափակումից հետո Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն այսօր կիսված ընտանիքների 4-րդ ուղերտն է կազմակերպել։ Նանուլի Ասատրյանը Վրաստանի քաղաքացի է։ Զավակներից մեկը 57 օր Թբիլիսիում է առանց ծնողական խնամքի։ Անկեղծ ասած, անսպասելի էր իմ համար Կարմիր Խաչը, ասենց միանգամից զանգել, դուրս գալ եւ այլն, եւ ասա անակնկալ էր բարբոնի իմաստով էլի։ Մարդասիրական կազմակերպությունը Ստեփանակերտից Գորիս է տեղափոխել 15 քաղաքացու, որից 2-ը ուղեկցող։ Տիկին Թամարան Երևանից հրավիրված ջութակահար է, դասավանդում է դպրոցում, մեկ ամսով եկել է Արցախ, եւս 2 ամիս մնացել միջանցքը փակելու պատճառով։ Գալիս գնում եմ, ես 24-րդ անգամն է այս ճանապարհից 3 տարվա մեջ։ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ ուղեկցությամբ հակառակ ուղղությամբ եւս քաղաքացիներ կտեղափոխվեն Արցախ վերամիավորվելու իրենց ընտանիքներին։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, օր լրատվական։